Այսօր Ստեփանակերտը առաջին անգամ շատ խոշոր հրթիռային միջոցներից հարվածներ է ստացել։ Նախքան այդ էլի Ստեփանակերտը որոշակի հարվածներ ստացել է սեպտեմբերի 27-ին ու հետագա օրերին, բայց դրանք այս տրամաչափի զենքերից չեն եղել։ Մասնագետները ավելի մանրամասն կներկայացնեն, թե ինչ զենքեր են եղել և այլն, բայց անզեն աչքով էլ հասկանալի է, որ Ադրբեջանը կարծես թե նախնական տվյալներով ստացվում է, որ 4, 1-ը կեսօրին, 3-ը երեկոյան հրթիռ է արձակել Ստեփանակերտի ուղղությամբ, ինչի հետևանքով տուժել են քաղաքացիական օբյեկտներ և քաղաքացիական բնակչություն։ Նախ Ստեփանակերտում գտնվող Արցախի Հանրապետության արտակարգ իրավիճակների պետական ծառայության շենքն է լրջորեն վնասվել ու ակնհայտ է, որ դա դիտավորյալ և թիրախավորված կերպով է եղել այդ հարվածը, քանի որ հաշվի առնելով նաև հրթիռի դիպուկության աստիճանը այդ տիպի հրթիռների։ Եվ այստեղ շատ կարևոր է ընդգծել, որ Ադրբեջանը նպատակային կերպով թիրախավորել է մարդասիրական գործառույթ իրականացնող մարմին, այսինքն արտակարգ իրավիճակների ծառայությունը։ Ինչի հետևանքով նախնական տվյալներով 7 վիրավորներ կան քաղաքացիական բնակչության ու ծառայության աշխատակիցների շրջանում, որոնք միանշանակ կոմպատանտ չեն, այսինքն զին ծառայողներ չեն, այլ հակառակը մարդասիրական գործառույթ են իրականացնում։ Եվ վիրավորներից մի քանիսը բավականին ծանր վիճակում են գտնվում։ Ես քիչ առաջ եկել եմ հիվանդանոցից, նաև առողջապահության նախարարության հետ զրույց ունեցա, որպեսզի հասկանամ, թե այսօրվա վիրավորները ինչ առողջական վիճակում են գտնվում, և կեսօրվա դեպքերի, և նաև երեկոյան դեպքի, բայց սրանք կգամելի։ Անդրադառնալով արտակարգ իրավիճակների պետական ծառայությանը հասցված հարձակմանը, հարվածին, նշեմ, որ սա կոպտագույն կերպով խախտում է միջազգային մարդասիրական իրավունքի նորմերը և ակնհայտորեն առանց որևէ պատանման սա պատերազմական հանցագործություն է։ Եվ շատ կարևոր է, որ միջազգային հանրությունը պատշաճ արձագանք և պատշաճ պատժամիջոցներ կիրառի Ադրբեջանի դեմ։ Երեկոյան Ադրբեջանը արդեն 3 հրթիռ, նախնականորեն կարծես թե 3-ն էր, 3 հրթիռ ու ըստ որոշ մասնագետների նույն տիպի հրթիռներն էին, արձակեց Ստեփանակերտի այլ հատվածների ուղղությամբ, որի հետևանքով տուժել են քաղաքացիական օբյեկտներ և քաղաքացիական բնակչություն։ Ըստ նախնական տվյալների, տվյալները դեռևս ճշտվում են, առնվազն 4 վիրավոր կա, նախնականորեն, հիմա վերջնականորեն կսպասենք տվյալների, առկա է նաև զոհ, բայց այս մասով հավանաբար վաղը ավելի մանրամասն տեղեկություններ կհայտնենք։ Նաև արտակարգ իրավիճակների պետական ծառայության աշխատակիցները համապատասխան աշխատանքներ կատարել են վնասված շենքերից բնակիչներին հանելու ուղղությամբ, հիմա էլ որոշ աշխատանքներ դեռևս ընթացքում են, նաև այդ պատճառով տվյալները դեռևս ճշտման փուլում են։ Նշեմ, որ 2 շենք, հավանաբար լրագրողները հասցրել են լուսանկարահանել կամ տեսանկարահանել, 2 բնակելի շենք շատ լուրջ կերպով վնասվել է, շատ լուրջ։ Մի գուցե կարող ենք ասել բարեբախտաբար, ուղղակի այդ շենքերում
քիչ բնակիչներ են եղել այդ պահին։ Դրանով էլ պայմանավորված է, որ բարեբախտաբար բնակիչների քանակը վիրավորված կամ տուժած բնակիչների քանակը մեծացավալ չէ։ Բայց բնականաբար ցանկացած վիրավորում, ցանկացած զոհ անգնահատելի արժեք է, անգին արժեք է բոլորիս համար։